ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը չի բացառում Մոսկվայի կողմից նոր հարձակումը Ուկրաինայում։ Նրա խոսքով Ուկրաինայի զինված ուժերի հաջողությունները չպետք է արագ հաղթանակի պատրանք ստեղծեն։ Ռուսաստանին բանակցությունների սեղանի շուրջ բերելու համար միակ միջոցը Կիևին արևմուտքի հետևողական աջակցությունն է, ասել է նա BBC կայանին և ավելացրել, որ ամեն ինչ կախված է արևմտյան զենքի մատակարարման ծավալից, տեմպերից և որակից։ Պատերազմի անխուսափելի երկարացման մասին թեզը, որը Պուտինը փորձում է մեջբերում վաճառել արևմուտքին, իրականում ամուր հիմքեր չունի, կարծում է բլոգեր Մարկ Ֆեյգինը։ Նրա կարծիքով սա ավելի շատ Կրեմլի կողմից քարոշչական քայլ է։ «Ես չեմ տեսնում երկարատև պատերազմ վարելու Մոսկվայի կողմից որևէ ունակություն», ասել է նա Ամերիկայի ձայնին։ Նրա խոսքերով պատերազմը առավելագույնը կշարունակվի մինչև 1 տարի, քանի որ Ռուսաստանը չունի լուրջ աջակիցներ։ Ի տարբերություն Կիև ունի մեծաթիվ դաշնակիցներ և անհնար է հավատալ, որ Ռուսաստանը կկարողանա դիմակայել այս արճակատմանը, ասում է նա, և տալիս հրապարակային հարց, որ եթե Մոսկվան պատրաստ է երկար պատերազմի, ինչու է զենք գնելու հույսը դնում Իրանի և Հյուսիսային Կորեայի վրա։ Ռուսաստանի դիրքերը շարունակ թուլանում են, երբ Ուկրաինան աստիճանաբար ձեռք է բերում ավելի զարգացած ու հեռահար զենքեր, որոնք ի վիճակի են, այսպես ասած, հնձել անպատրաստ նորակոչիկներին։ Ինչպես բլոգերն է ասում, երբ հայ-մարս համակարգին լրացնի նաև Patriot հակաօդային պաշտպանության համակարգը, ռուսական կողմը կսկսի իջնել ծնկի։ Սակայն քաղաքական վելուցաբան Իվան Պրեոբրաժենսկին կարծում է, որ Պուտինը հավատարիմ կմնա իր այն խոսքերին, որ ունի պատերազմը երկար շարունակելու մտադրություն։ Արևմուտքը պետք է պատրաստ լինի դրան, ասում է նա, հավատալով, որ Պուտինը ունի անմտության աստիճանի հասնող համառություն։ Պրեոբրաժենսկին խելամիտ է համարում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հայտարարությունը այն մասին, որ արևմուտքը պիտի լինի պատրաստ այս պատերազմին երկար դիմադրելու համար։ Երկարաժամկետ հեռանկարում Ռուսաստանը անխուսափելիորեն կպարտվի, ասում է նա, ավելացնելով, որ ըստ ռուս վստահելի տնտեսագետների, Ռուսաստանն իր ռեսուրսներով այս պատերազմը կարող է շարունակել ևս մինչև 1.5 տարի։ Հակապատերազմական շարժում սկսելու հնարավորությունները Ռուսաստանում մեծ չեն, ասում են վերլուծաբանները, հիշեցնելով բիրտ ուժի դիմելու Պուտինի ձևերը, այնպես որ, ասում են նրանք, ուկրաինական պատերազմը կշարունակվի առնվազն ամբողջ 2023 թվականի ընթացքում։ Արամ Բանեցյան, Վիկտոր Վլադիմիրով, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։